Լինում է չի լինում միջին վիճակագրական մի հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման ձգտում էր աշխատել և ապահովել իր ու իր ընտանիքի բարեկեցությունը։ Բայց եթե ամբողջ աշխարում աշխատանքը նաև ինքնադրսևորման ամենակարևոր ձևն էր, ապա մեր հերոսի հայրենիքում մի քիչ այլ պատկերացումներ կային։ Առաջին խնդիրն այն էր, որ հասարակությունը մի տեսակ տառապում էր սնոբիզմով, և բուն աշխատավոր բառը, օրինակ, ոչ միանշանակ էր ընկալվում։ Չարբախի շինանոթի խանութն է։ Եկելա պերևի ժամը, ուզում են արաղ խմեն, արաղը սարելա, մնացելա։ Չեն կարում հանեն, ստիպված պտի խալազինիքը շուրտան, որ արաղը կա։ Այս ընկալումը շատ տարօրինակ էր, որովհետև մի կողմից մեր հերոսի հայրենիքում ընդունված էր կարծել, որ իրենք այնքան աշխատասեր են և այնքան են սիրում աշխատանքը, որ անգամ քարից կարող են հաց քամել։ Մյուս կողմից էլ շատ երկար ժամանակ պաշտոնապես գովերգվում էր ոչ միայն ամենից ծանր աշխատանքը, այլև աշխատավորը, և այդ ժամանակներում ապրածները միշտ չափազանց ջերմ էին հիշում իրենց երիտասարդությունը։ Ավելին, նրանք, ովքեր հիմնականում ընդդիմախոսն էին նախկին կայսրության, իրենք ևս գովերգում էին աշխատավորությունը, համարելով նրանց իրենց քաղաքական հնարանը։ Ավանդական երգեր կային, որոնցով գովերգում էին աշխատանքն ու աշխատավորը։ Բայց չնայած այս բոլոր իրողություններին, մեր միջին վիճակագրական հերոսի հասարակությունը ոչ թե կարծում էր, որ կան լավ ու վատ, թեթև ու ծանր, բարձր վարձատրվող ու քիչ վարձատրվող աշխատանքներ, այլ հիմնականում վստահ էր, որ տկնաճան աշխատանքը հարիր չէ խելացի մարդուն։ Իսկ քանի որ մեր հերոսի ժողովուրդը բնավ չէր կասկածում իր գերտաղանդավոր լինելուն, քչերն էին փորձում նվիրվել աշխատանքին։ Իհարկե, կային նաև օբյեկտիվ պատճառներ, օրինակ՝ կար իրավունքների խնդիր, հատկապես աշխատանքային իրավունքներն ամենից չպաշտպանվում վածներից էին։ Պետական այրերը բանվոր դասակարգի մասին հոգացող չկա։ Անտեսան նման փողոց են շպրտած։ Աշխատանքի ու աշխատողի հանդեպ ակնածանքի անկումը պայմանավորված էր նաև մի ուրիշ օբյեկտիվ պատճառով։ Տարածված գործազրկության պայմաններում մարդու աշխատանքը չէր գնահատվում, որովհետև միշտ էլ հեշտորեն կարելի էր փոխարինել մի աշխատողին մյուսով, թեև այստեղ կարևոր էր նաև աշխատանքի որակը։ Բանն այն է, որ մեր հերոսի հայրենիքում շատ տարածված էր ոչ պրոֆեսիոնալ աշխատանքը։ Մարդիկ հիմնականում աշխատում էին ոչ իրենց մասնագիտություններով, ընդ որում նրանք դա գիտակցում էին իրենց ուսումնառության տարին։ Մենք ունենք այսօր գործազրկության մեծ տոկոս, միայն ազգային վիճակագրական ծառայության տվյալներով 20%-ից ավելը աշխատավորին գտնում է գործազրկ։ Մարդիկ, որ իրենց աշխատավոր էին կոչում, բայց իրականում ոչինչի ընդունակ չէին, չէին թաքցնում իրենց վիրավորվածությունը, թե ինչու պետությունը կամ այլ մարդիկ հոգ չեն տանում իրենց մասին։ Չգնահատված լինելու միտքը միայն չարացվածություն էր ծնում, որն էլ կաթիլ առ կաթիլ շարունակում էր աճել։ Միջև իշխանապահություն, չէ՞լի։ Ես երկրում չմտնի բանվոր դասական իշխանության գրում։ Կյանքում ես իշխանությունը, ես երկիրը, երկիր չի դառնա։ Մեր հերոսի հայրենիքում աշխատանքը գլխավորապես ընկալվում էր որպես փող աշխատելու միջոց։ Գրեթե ոչ ոք չէր էլ խոսում այն մասին, որ մարդու ինքնաբավության և ինքնադրսևորման միակ աղբյուրը աշխատանքն է։ Չաշխատել նշանակում է ոչ մի երջանկության չհասնել։ Այ աշխատանքը երջանկացնում է մարդուն, աշխատանքը երջանկության հայրն է։ Ինչքան տեսել, ինչքան զգացել եմ, ես միշտ էլ տեսել եմ այդ գեղեցիկ վերաբերմունքը, որով հարստանում է և պետությունը, և յուրաքանչյուր ձեռնարկության ընտանիք։ Եվ չնայած աշխատանքի ու աշխատավորի հանդեպ շատ թեական վերաբերմունքին, մեր միջին վիճակագրական հերոսը չափազանց լավատես էր և հավատում էր, որ կախարդական մի փայտիկով հնարավոր է ուղղել ամեն ինչ։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։